գնացեք։ Արթուր Վարդանյան։ Կպատմեք ինչ խնդրի առաջ եք կանգնել։ Խնդրի առաջը նա է, որ այսօր այս տարածքում բոլորը ապրում են կարվաստեղեք, ովքեր չունեն բնակարան, տոնչում են վարձով ապրող, որոնք մարդիկի վիճակի չեն, ասենք վճար են, որովհետև այսօր դարել է 150,000 վարձը։ Իսկ այս պայմաններում եկել ենք ապրենք, որ գոնե վաղը կռի վլնի, իմանանք մեր տնեցիքին չենք թողում վարձով, որ վաղը չկարնան վարձը, մենք այնտեղ իրենց հանենք ցնդուս։ Իմանանք մեր անկյունն ունենք, որտեղ որ մեր երեխեքը, մեր ընտանիքը կարա ապրի։ Մինչև գանք հասնենք հետ կամ չգանք, չգիտեմ։ Պատմեք, որ թվականից եք այստեղ տեղափոխվել, ինչ պայմաններում։ Ես մի երկու ամիս է տեղափոխվել եմ այստեղ։ Ինչ այդ։ Ինչ այդ վարձով եմ ապրել։ Պատերազմի մասնակցեք 20-ին։ Պատերազմի 20-ին էլ, սեպտեմբերի 13-ին էլ, Քարորյային էլ։ Ես Սողոմոն Թելերյան ջոկատի հրամանատարն եմ։ Միջև այդ որտեղ եք ապրել։ Տարբեր տեղեր, Չարբախ եմ ապրել, Աբովյան եմ ապրել։ Ձեզ ընթացքում ինչ է պարզաբանել, ինչ են ձեզանից ուզում։ Ուզում եմ, որ տարածքը ազատենք, բայց տարածքը ասենք ինչ-որ մեկին չի պատկանում կոնկրետ։ Ասում են պատկանում է Պեկին, բայց նույն օրը, որ տվել են Պեկին, նույն օրը տվել են նաև մեզի։ Այսինքն դուք էլ չգիտեք արդյունքը։ Մենք էլ չգիտենք արդյունքը։ Իսկ Պեկից ձեզ որևէ բան պարզել։ Ոչ մի բան։ Կպատմեք մի քիչ ինչ պայմաններում եք ապրում։ Դե ասենք հենցա 3 սենյակա, մի հատ սարքել ենք այնքան որ ապրելու, մինչև մնացի քիչ-քիչ սարքենք։ Ինքը տվել են ոնց որ ասես 4 պատա սարքում ենք մեր միջոցներով, որ ապրենք, բնակչություն հաստատենք։ Պատուհաններ եք փոխել իստեղ։ Պատուհան չենք փոխել, ընդհանրապես չի հելը առասարակ դրել ենք պատուհան դուռ։ Դրել ենք, ասենք սարքել ենք մի հատ սենյակ ապրելու, մինչև մնացի քիչ-քիչ սարքենք ապրենք։ Հիմա դուք ծառայում եք, պայմանագրային եք։ Ոչ, ես Թելերյան ջոկատի հրամանատարն եմ։ Վրիժառու մահապարտներ ջոկատի հրամանատարն եմ։ Ձեր պահանջը կառավարությունից ո՞րն է հասկանալ։ Մեր պահանջը այն է, որ խոսքի հանգիստ թողեն, թողենք մենք մեր համար ապրենք, որ վաղը պատերազմ լինի, մենք կարողանանք մեր ընտանիքները հանգիստ թողենք, բարձրանանք մեր սահմանը, մեր երկիրը պահելու։ Ոչ թե մենք գնանք այնտեղ մտածենք, վայ այսօր վարձի օրնա չտվին, հեսա դուս կհանեն։ Ու ասենք լիքը բաներ։ Շնորհակալ ենք։ Խնդրեմ։